Բարև ձեզ, պարոն Սողոմոնյան, դուք եկել եք իրավունքի խմբագրություն և հետարքիր հարցադրում արեցիք, թե դուք տեղյակ եք ինչպես է կոչվում այս պետությունը։ Հիմա այդ հարցի պատասխանը վերադարձնելով ձեզ, բացեք փակագծերը, թե ինչ ունեիք ասելիք։ Հա, բարև ձեզ, շնորհակալություն ձեր ուղղության համար։ Հիմա ես ուզում եմ այդ իմ ձեր ասացի մեջ ինչ որ ավելացնենք, որ մենք ներկայացնում մեր ազգը, հայ ազգը գտնում է այս հայտարարական սեմատուցիչ կարգավիճակում մեր 28,000 քառակուսի կիլոմետրանոց արևելյան Հայաստանի Հանրապետություն, ինչի է 28,000 քառակուսի կիլոմետր մոտավորապես Հայաստանի արևելյան Հայաստանի Հանրապետություն։ Մենք դրոցից գիտենք դեր, որ ամբողջ Հայաստանը բաժանվել է երկու կամ երեք անգամ, բաժանվել է երկու մասի, առաջին անգամ Պարսկաստանի և Բյուզանդիայի միջև, երկրորդ անգամ ասպես կոչված թուրք սելջուկների և Պարսկաստանի միջև։ Հիմա այս մասը, որ հիմա ներկայությամբ կոչվում է Հայաստանի Հանրապետություն, որը սովետական 1920 թվականի նոյեմբերի 28-ի կարծեմ չէ, նոյեմբերի մալով խորհրդային միություն, Հայաստանի Սոցիալիստական Հանրապետություն, ասեմ, որ այն ժամանակ սխալ էր, որտեղ սա ոչ թե Հայաստանի Սովետական Սոցիալիստական Հանրապետություն է, բայց սա այն ժամանակ մոտ 31,400 քառակուսի կիլոմետր էր։ Հա, այդ չափսը իմացանք, բայց սա ոչ թե Հայաստանի Սոցիալիստական Հանրապետություն էր, այլ սա արևելյան Հայաստանի 31,000 քառակուսի կիլոմետր Սոցիալիստական Հանրապետություն է։ Սա է ճշմարտությունը, սա է իրականությունը։ Նիկոլ Փաշինյանը այլ իրողություն է ներկայացնում, ասում է տարածքը նախ 28,000 չէ, այլ 29,400 քառակուսի կիլոմետր։ Եվ նաև ինչ-որ զուգահեռներ է տանում, որ պատմական Հայաստանից պետք է տարանջատել իրական Հայաստանը և այլն, ինչ կասեք այս ամենի հետ կապված։ Շնորհակալություն։ Նախ ասեմ, որ Նիկոլ Փաշինյանը առաջին անգրագետ է, կաշառագետ է, անգիտակից է, քոռա, անթասիվ, աննամուս վիշվածքի մեկն է, ես իմ խոսքի պատասխան եմ տալիս, որովհետև լեզուն նրա համար, որ արտահայտես, աշկերի նրա համար, որ տեսնես, ակարդերի նրա համար, որ լսես։ Ինչ որ ասում ցա Նիկոլ Փաշինյանը, Փաշինյանը ցա իրան վերաբերմա։ Եթե կար ինքը ի վիճակի իա ինձ պատասխանատվության ենթարկի խնդրել, ինքը ի վիճակի, որովհետև ինքը անգրագետ է բարձ բուն իմաստով, ինքը կաշառակեր է բարձ բուն իմաստով, ինքը կոմի մեջ է, անգիտակից աշկերի տերմա, բայց չիտեր իմանում ժոկով, որը ինչ է։ Առանց վիրավորանքների հա փորձենք ձևակերպել, ինչու եք այդպես բնութագրում։ Ասինքն մարդու գիտես, մարդու թասիպի պետի կպնես, որ ինքը ժոկի, որ ինքը այս մարդը չէ, ինքը այլ մարդ է, այլ կարգավիճակում մարդ է, բայց ինքը իրան տեղադրել խելացի, պետականամետ և այլ եղար, բայց ինքը այս աթորով Հայաստանի արևելյան Հայաստանի բնակչությանը ստվար զանգվածներին խափելով, ստտնելով, եկել է իշխանության, բայց նա ինքը այդ մարդը չի, որ այդ աթորը զբաղեցին, եթե դու ինձ համար նախասեմ ամոչ այդ ով իրան ձայնատվել, այդ բնակչությունը իրան աշխատանքով 4-5 տարի ժամանակը հատվածում իրան աշխատանքով ապահովումը, աշխատավարձով ապահովելը, իրան անվտանգությունը, ազգային անվտանգության ծառայությունը ապահովումը, իրան բնակարանով ապահովելը, աշխատանքային ստաժ գնումը, ու ինքը այդ երկրի 28,000 արևելյան Հայաստանի Հանրապետություն, եթե վարչապետ է, ինքը պարտավոր է, եթե սահմանություն գրած է, օրենքի առջև բոլորը հավասար է, դա նշանակում է, որ օրենքը բոլորի համար հավասար է, երկիրը սոցիալական երկիր է, ինքը դրա պատասխանները պետք է կարողանա բացատրի իրան ընտրված, թեկուզ ամբողջ արևելյան 28,000 Հայաստանի բնակչության պարտավոր է ինքը բացատրել, չէ՞ որ մենք սովետական ժառանգ հատվածից դպրոցից գիտենք, որ ամբողջ միջից անհատը
մեկը դուրս է գալիս որպես անհատ, որը իրականությունը, իրադրությունը ճիշտ հասկանալով, ամբողջին բացատրում է իրականությունը, իրադրությունը և ամբողջին իր հետևից տանում։ Ճշմարտությունն է, գոյությունը լինի տարբեր ժամանակահատվածում։ Այս ինչ որ այսօր խոսում ենք մենք, սա այս դրությամբ, սա արդար է, բայց ինչ որ ժամանակահատվածից հետո արդեն կարող է ուրիշ ճշմարտություն։ Դա պետք է հաշվի առնենք, բայց դու երբ քո անգրագիտությամբ, քո անգրագիտությամբ, քո կոմի անգիտակից գտնելու պատճառով, բառից բունի իմաստով, երբ դու ցույց ես տալի 28,400 արևելյան Հայաստանի Հանրապետություն, երբ դու դրա սրան կոչվում ես Հայաստանի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետություն դա ամբողջ և Արևմտյան, և Կիլիկիայի, և ամբողջ Արցախի, և Դաշտանի, և Լեռնային Արցախի, և Ուտիքի, և Ջավախքի, և Պարսկահայաստանի Ուրմյալիջի շրջակայի կողմնով, այդ հատված և այս 28 հետմյանսից այլ ընդրել կոչում Հայաստանի Հանրապետություն, իսկ երբ դու այն փոքր 28,000 քառակուսի կիլոմետր արևելյան Հայաստանի Հանրապետություն ասպես Հայաստանի Հանրապետություն, ուրեմն դու պարտավոր ես այդ նշված բոլոր պետությունների մասին մտածես, ի վիճակ են ես մտածես, բայց չէ ուղը որտեղից, դու ուղը որպես բերդ տեղափոխող ես, և ոչ թե դու, այլ քեզ ընտրողներն են։ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ սա է իրական Հայաստանը։ Սա է իրական Հայաստանը, չէ, նոր բացատրեց, որ սա իրական 28,405 քառակուսի կիլոմետր արևելյան Հայաստանը։ Չէ, որ այս Հայաստանը 1813 թվականի Արցախի Գյուլիստանի պայմանագրով այս գործող Հայաստանը, Ջավախ-Կամբոջ, Վրաստանը, ասես կոչված Ադրբեջան, Հայաստան, Միացյալ Ռուսաստանը և ռուս ազգը իրա զոհքով, հաղթելով Պարսկաստանի, զոհեր տալով, այս տարի Անդրկովկասը, այդ թումնարը արևելյան Հայաստանի այդ տարածքը միացել է Ռուսաստանին, և այս Անդրկովկասում ոչ մեկը, ոչ Հայաստանի արևելյան Հայաստանի բնակչության որևէ անձ, ոչ Վրաստանի որևէ անձ, ոչ Ադրբեջանի որևէ անձ իրավունք չունի ռուսական բանակը ասես տեղից հանել, սա ժամանակի հարց է, երբ բանակները արդեն հետել է հնարավոր, երբ մարդ ուղղը զարգանա, որ բանակ պետք չի, միայն պետք է լինի ոստիկանություն, այս հետքերը բացատրեմ էլ, հիմա ոչ մեկը իրավ չունի Անդրկովկասից ռուսական բանակին ասես տեղից դուրս է, Եվրամիություն են գնում, պարոն Սողոմոյան, Եվրամիություն են գնում, Եվրամիությունը ասեմ, Եվրամիությունը ըստ ինձ և որոշ գիտակից մարդկանց նույնպես գտնում է էշացման պրոցեսում, բացատրեմ ինչու, նայեք, ամբողջ Եվրոպա ռուսական գազը Բալտիկցովով, Ուկրաինայով գնում էր Եվրոպա, իրենք ինչ արեց, ասենք ենթադրենք մոտորապես 1 մետր ռուսական գազը Բալտիկցովով, Ուկրաինայով, որ գնում էր, ասենք մոտորապես օրինակ $5 արդում է 1 մետր գազը, հիմա Անգլիան Ամերիկայի միջոցով այդ գազամոլը պայթեցրեցին, Ուկրաինան ստեղծեցին Ռուսաստանի հետ պատերազմական, որ իմ ասի Եվրոստանը պատերազմում են, դա համարյան ռուսներն են, մենակ Զելենսկին, որ պետք ասպես կոչված ուկրաինացի լինի, ուկրաինացի չի, նա եվրեի է, հիմա իրանք ինչ են ասում Եվրոպան արդարջի, երբ օրինակով բերեմ, առաջին օրինակը, որ Եվրոպան գազամուղը Բալտիկցով պայթեցրեց, որ ասենք օրինակ 1 մետր գազը Ռուսաստանից արդեն $5, այդ գազը պայթեցրեց, հիմա այդ նույն ռուսական գազը ասպես կոչված Ադրբեջանը, Թուրքիա գնում է Եվրոպա, արդեն են կամ 25 կամ մոտորապես էլ $30, $5 փոխարեն ավելի թանկ են առնում, նույն ռուսական գազը, իմաստը որն է, եթե նրանք մարդ են, ուղը ունեն, $5 գազը, կամ իրան գիտեն ինչ որ ճիշտ է, ինչ միջև գազամողը պատեսները, ինչ դոլարով էին առնում, ինչքան դոլարով էին առնում, հիմա Ադրբեջան, Թուրքիա ու ռուսական գազը որ գնում է, ինչքան դոլարով էին առնում, բայց որ դա էշացման պրոցեսը չլինի, այդպեսի հիմարություն կանեին, ուղղը բեռ են դատում, և երկրորդ օրինակը, ամբողջ ՆԱՏՕ, Եվրոպա, Ամերիկայի Միացյալ Նահանգների, Կանադայի հետ ճանաչեցին ասպես կոչված Կոսովոյի Հանրապետությունը, Կոսովոն ի՞նչ է, Սերբիայի տարածքում ալբանացիներ, քոչվոր երկորներ, ամուսուլմաններ, նրանք Սերբիայի տարածքում ինքնավար շրջան էին կազմում, իսկ մենք ինքնավար մարզ էինք մեր պատմական բնատարածքում Արցախում, մեզ չճանաչեն մենք մեր պատմական բնատարածքի
ապրո, ազ, հայ ազ, ապրո, մեր չրջանակի մեր անկախությունը, իսկ քոչ որ եվ ալբանացիների Սերբիայի տարածքը մեր ինքնավար շրջանի ճանաչեցին, այսինքն բավարար ուղը ունենային, էշիասնա պրոցեսը չլինեին, ես այն Եվրոպան, ու Նիկոլ Փաշինյանն էս անգրագետը, կաշառակերը, անգիտակից որ կոմի մեջա, ասմա գնա Եվրոպա, գնում ես այդ անգրագետներ քեզ ինչ պետք է օգնեն, միշտ հիմա երբ են օգնել. Հիմա ստեղծված իրավիճակում ինչպես եք տեսնում ելքը եւ ինչ եք առաջարկում դուք։ Ասեմ, ստեղծված իրավիճակում առաջին գործունեությունն էր սովետական հանրապետություն, 280 միլիոնանոց սովետական խորհրդային սոցիալիստական հանրապետություն, Գորբաչով մուսուլմանը, Գորբաչով մուսուլմանը, եւ ասեմ որ Գորբաչով մուսուլմանը եւ գնում է Ամերիկա միացյալ նահանգներ, այնտեղ հանդիպում է Կալիֆոռնիա նահանգապետ Ջորջ Թեքնեջյանի հետ, հայ ազգի Կալիֆոռնիա նահանգապետ։ Եթե գնդերից գալիս էստը, սովետային ժամանակ Հայաստանի հայ շապատաթերտումի, այսքան հոդված, մի փոքր այդ հոդված կար, Ջորջ Թեքնեջյանի Գորբաչովի մասին գրած, ասում է Ջորջ Թեքնեջյանը Կալիֆոռնիայի նահանգապետ հայը, Գորբաչովին ասում է, եթե դարի սկզբին իմ ծնողները Տաշկա Հայաստանից, արևմտյան Հայաստանից չգնային Ամերիկա, այլ գային Ռուսաստան, իսկ Գորբաչովին ասում, քո ծնողները Տաշկա Հայաստանից Թուրքիայի չգնային Ռուսաստան, այլ գային Հայաստան, Ամերիկայի միացյալ նահանգներ, ապա այս ժամանակահատվածում Ջորջ Թեքնեջյանը Գորբաչովին ասում, ես կնեի ռուսոր թագավոր, իսկ դու Կալիֆոռնիայի նահանգապետ, այսինքն որ երկուսի ծնողներն են արևմտյան Հայաստանից են գնացել, մեկը Ռուսաստան, մեկը Ամերիկայի միացյալ նահանգներ, այսինքն Գորբաչովի ծնողները Թուրքիայից եկել Ռուսաստան, անուն ազգանունը փոխել, հետո երկրորդ օրինակը Գորբաչովը որ գնում է ընտրում է Գեսեկ, գնում է Գիտասպովին, բանին Ռամանովի փոխը, Ռամանովն էլ որ դառնա սովետական միության նախագահ, գնում է արդեն ինքը որպես ընտրված Գեսեկ, գլխավոր կոնստանտ Ռուսաստան գլխավոր քարտուղար, գնում է Լենինգրադ, Ռամանովի փոխը Գիտասպովին դնում իր տեղը, նշանակում իր տեղը, հիմա այնտեղ հարթումած կարծեմ Լենինգրադում մեծ գործարանս հետ մոլոտեր ինչ է, մեծ գործարանի բանվորներին հետ, սա հես քանի ես կարծացել եմ այն ժամանակ հրատեր սովետական խորհրդային միությունը իզվեստյա թերթում կարծացել, որ ինք ինչ է այդ բանվորներին հանդիպելու, բանվորները որ հանդիպում է Լենինգրադի այն ժամանակ մոտ 5 միլիոնանոց Լենինգրադի այդ գործարանի կանայք, ասում են Միխայլ Սերգեյևիչ, թանկալի կանած ժամշվի կաշվի այն կոշիկները, միջեն ծկները կոշիկները, սապողները, ասպես ասած, թանկա, 100 ռուբլի է, 80 ռուբլի է, թանկա էլի, ինչ ինի պատասխանած Գորբաչովը 5 միլիոնանոց Լենինգրադի կանած, ասում ակները, դա այդ կոշիկները, մեծ միջեն ծկները, այդ սապողները, ձեր համար չէ, ձերը այն 2-3 ռուբլանոց, ռեզիվի սապողներն է, Լենինգրադ 5 միլիոնոց բնակցության ասմասար, ձեզ համար, ձերը այդ օ փողունի, փողունի, սովետականություն օ փողունի, օլիգարխների համար այդ 80-100 ռուբլանոց կոշիկները, ու հետ կանայք հարց են տալ Միխայլ Սերգեյևիչ, դու Աստծուն հավատում եք, ասմա չէ, այն ինչ որ ասում սա իզվեստյա թերթում գրած է, ասմա չէ, ես Աստծուն չեմ հավատում, բայց ինձ կնքել է, ու ինձ կնքելու ժամանակ իմ անունը փոխել է, հարց, արդյոք ով է մարդուն կնքում են, ով է իր անունը փոխում, ասինքն այն մարդը, ով ազգությամբ այլ ազգի է, անուն ազգանունը փոխում է, որ դառնա տվյալ պետության քաղաքացի, դա է ինքը, որ ասում անունը փոխել, ուրեմն իր անունը Միխայլ չէ, Մահմուդ էր, ես ինչ իմանամ, ադրբեջանական, թուրքական անունն էր, որ ինքը ասում անունը փոխել է, այդ Գորբաչովի մասին։ Հիմա ով է քանդել սովետական խորհրդային միությունը, սա Գորբաչովը, երբ ընտրվելով սովետական միության Գեսեկ, առաջին քարտուղար կոմունիստական կուսակցության գլխավոր քարտուղարը, հետո դառնում է ինքը ամբողջ սովետական միության նախագահ, իրան հարց են տալիս, հիմա Միխայլ Սերգեյևիչ, դու սովետական միության նախագահ ես, ինչու չես կուսակցությունը տալիս մի ուրիշ 280 միլիոնանոց, մի ուրիշ ազնվորության, ասմա հալա դա ժամանակ, այսինքն ինքը գիտե, որ ինքը շատ սխալներ է գործել, ամբողջ սովետական միությունը տարել է դեպի փլուզմա, ու որ կոմունիստական կուսակցությունը տա ուրիշ անձի, իրան պաշտոնից կհանեն ու կդատեն
կգնդակար է։ Դա համար իբր այդքան իմանալով կոմունիստական կուսակցությունները իր ձեռնպա, որ իրան չգնդակար է։ Ու ինքը սովետականությունը ինքն է քանդել, ինքն է կազմակերպել, ինքը գնալով բան Լոնդոն, Մարգարետ Թետչեր նա բացատրով ապացուցում է, որ դու սովետականությունը պետք է քանդես, ինքը մուսուլման լինելով պետք է սովետականությունը քանդի, կարծեք ռուսցու սովետականությունը քանդել, ինչ անում, ամենացավոտ հարցը ցավը չի, իր անգրագիտության ամենացավոտ հարցը բռնում է այս հայ քոչվո երկու ադրբեջանական հարցը, Ղարաբաղի հարցը, որ դուք միտինգներ ցույց տալիս եք, որ պետք ձեր հարցը լուծեք, դե գիտեմ, որ սա 100 տարուց ավելի է պատերազմները գնում, դա համար ինքը այս մեր Արցախի, Արցախի եւ այսպես կոչված երկու քոչ ադրբեջանցերի այս միտինգները ցույց էր մեզ մոտ սկսում ես մեր միջոցով, մենք էլ անգրագետ դինորով սկսում ենք միտինգներ ցույց էր անելու, ու մեզից տարածվում ամբողջ սովետական խորհրդային միությունը միտինգներ ցույց էր անելու, բարբաթիկ ծովում պարախոտը խորհրդակել է տալիս, Բաշկիրյան գազանուղու պատսեցնել է տալիս, Ռիգա տելեբաշնայի վրա արձակում են, Սեծո պարհան նոր ասեցի, մայիսի 9-ի Վրաստանում շատալին օմոնի միջոցով սապրոն բահերո մարդկաց կոտորումա, Ուզբեկստան թուր մեզ խետիցները ուզբեկները ընդհարումա տեղնենում, Հայաստանում այրապորտում ընդհարումա տեղնենում մի հայ հայ զողումա, հետո այս կանձանում պտի փոխե վեցորորդ կետը, որտեղ վեցորորդ կետում գրված է, որ միասորդականություն միակուսակցություն է, այդ մի որպես սովետականությունը հաջողի քանդել այսքանից հետո պետք է միակուսակցությունը կետը փոխի դարձի բազմակուսակցություն, դա համար ինչ անում, Սվերդլովսկ քաղաքի տակից գազամու Մոսկվայի քաղաքի վրա փակել է տալի փականը, որ ձմռանը Մոսկվայի բնակցությունը ձմռանը մրսեն բողոքայտեն կոմունիստների դեմ, ու այդպես էլ անում է, փակում է գազամուղը, Մոսկվան ձմռանը բնակցությունը սուրտալի մրսում է, բողոքում է կոմունիստական կուսակցության դեմ, այսինքն վեցորով կետը փոխը դարձնել բազմակուսակցություն, այդպես էլ անում է, ու ինքը կազմակերպում է նախորդ, մենք գիտենք, որ 1990 թվականին Տեղեյանյանում ամբողջ 280 միլիոնալ սովետական միությունում հանրաքվել, սովետական միությունը պահեն, թե պաշտպանեն, մոտ 94-96%-ը ամբողջ 280 միլիոնալ պետության արտահայտում են, որ սովետական միությունը պետք է մնա, 94-96%-ը որ սովետական միությունը պետք է մնա, որ պետք է սովետական միությունը մնա, 91 թվականի օգոստոսի, նորից եմ գրում, օգոստոսի 20-ին պիտի տեղի ունենա խորհրդային միության գերագույն խորհրդի համագումարը, օգոստոսի 20-ին, 91 թվականին, որպեսզի ինքը սովետականությունը այս քան որ արել է, դրա համար ինքը կազմակերպում է հեղաշուջում, Յանաև, Յանաևնով է Բաշկիայի առաջին կոմունիստական կուսակցության առաջին քարտուղար, նախորդ տեղափոխում սովետականություն, դարձնում պրոֆսոյուզի նախագահ, հենց Յանաև մուսուլման լինում է հեղաշրջման ղեկավարը, բայց կազմակերպման Գորբաչովը, մինիստր աբարոնը Յազով, Թաթար, Պուգոն, խելքը կործած 85 տարեկան մարդ, նույն Շևարդնաձեն որոշ Գորբաչովի հետ բանուններ, անհամաձայնություններ, Շևարդնաձեն արտաքին գործերի նախարար, եւ այլն, ու կազմակերպումը օգոստոսի 19-ին հեղաշուջումը, որպեսզի օգոստոսի 20-ին հեղաշուջումը գերագույն խորհրդի համագումարը սովետականության տեղի չունենա, մի օր առաջ, նախորդը ինքը կանխամտածված 10-15 օր առաջ արձակուրդ է վերցնում գնում Ղրիմ, հանգստանալով, որ օգոստոսի 19-ի մի օր առաջ, որ համագումարը չկայանա, հեղաշուջումը տեղի ունենա, իրան չմեղադրեն, բայց Մոսկվայի ինչու թույլ տվեցի հեղաշուջումը, դրա համար ինքը նախորդ կանխամտածված 10-15 օր առաջ արձակուրդ է վերցնում գնում Ղրիմ, ինքը Մոսկվայում չէ այդ հեղաշուջման օրը, ու ինչ արեցին, հեղաշուջումը կատարվեց, իրան ընկերներ Արկագոլի Գերցինը, Բելարուսիայի Շուշկևիչը, Ուկրաինայի Կրավչուկը դեկտեմբերի 5-ին Բելարուսիայում հավաքում են, գաղտնի և լուծարում խորհրդային միությունը, առաջ նշեցի Թետչերը, Գորբաչովին կանչելով, որ Լոնդոն, որպես փլուզի սովետական խորհրդային միություն, ճիշտ է, Գորբաչովը կատարում, բայց Թետչերը այնքան անգրագետ է, որ չիմացա, որ ինքը փլուզելով խորհրդային միությունը, այսպես իմ մոտ առաջ եկավ այս գաղափարը, որ սովետական միության 100%-ով հանրային սեփականությունը նախնադարյան համայնական հասարակակից այդ քարանձավ ապրող ավականին, որ քարանձավի բնակության ղեկավարն է, հետո սկսած միլիոնավոր տարիներ է գոյատևել նախնադարյան համայնական հասարակակը, իսկ ամբողջ ստրկատիրական, ժողովրդատիրական, կապիտալիստական, սոցիալիստական, նոյս կապիտալիստական, իմպերիալիստական, որ
այդքան դրաստիկ է 20-րդ մասնակից չի գոյատևել։ Ինչու՞ նախադար համայնական հասարակական միլիոնավոր տարիներ գոյատևել։ Այդ հետ բացատրվում է պատմաբանները, անգրագետները, չիմացան, ինչու՞ բնակչությունը անցավ մասնավոր սեփականության, նախադար համայնական հասարակակից անցավ ստերկատերական հասարակակի մասնավոր սեփականության, որովհետև քարանձավ տղամարդիկ դեկերով, նեզակներով զինված գնում էին որսանում, կանայք երեխաների հետ ծովից ձուկ բռնում, գետից կանաչեր են, ծառայից հատապտուններ հավաքում, բերում քարանձավ ու ավականի ավակը, այդ բանը, բնամթերքը, բնության կողմից ստեղծված բնամթերք, որ մարդիկ Սմսունում օգտագործում են, սա իրանք այն ժամանակ ուղիները են կազմակերպած չէ, նրանք օգտվում են բնության մեջ գտնվող բարիկներից, այդ բարիկները, որ միլիոնավոր տարիներա գոյատևել նախնադարան համայնական հասարակական, դա արդյունքն է, որ ամոթ այդ քարանձավ բնակ ապրողները ավականո գլխավորությամբ այդ բնության միլիոնական բարիկները հավասարաչափ էին բաշխում, դրա համար նա միլիոնավոր տարիներա գոյատևել, ոչ թե սննդի պակասությունից, ճիշտ է, չեմ ասում, սնունդներն է քչացել, չէ՞ որ իրանք սնում են կենդանիներով, չէ՞, կենդանիներ, համ կենդանիներ իրանք իրանց որ սնվում, համ բնակչությունը կենդանիներով է սնում, ձկներով և որս էին անում, որսի մուսով էին անում, բայց ասում սա սննդի հավասարաչափ բաշխումն է, հետո ժամանակ ընթացքում քարանձավի բնակչությունը ահագին մեծանալով, քանակավ շատ դառնում, քան թե բնության մեջ գտնվող նյութական բարիկները, դրա համար որպեսզի նյութական բարիկները հավասարաչափ ինչ-որ չափով կիսվի, ոչ թե մեծ քանակով, այլ փոքր քանակով, դրա համար նախադար համայնական հասարակարգում էլ ասում էլի ուղղի բանա, չեն ասում, որ մրեն նրանք անգրագետ են, որպես հավասարաչափ բաշխվի այդ մեծ քարանձավ, ասենք 10,000, քանի հազար բնակչությունը կիսվում է արդեն ազգակցային կապերով, մարդկանց քանակը և սննդի ոչ հավասարաչափ բաշխումը պետք է ազգ կարողանա իր այս փոքր քանակով սննդը հայթայթի, որպեսզի կարողանա հասցնել, ոչ թե մեծ քանակով, արդեն այդ ի վիճակի չէ, մեծ քանակով երկրագնդույ մեջ գտնող նյութական բարիկները հավասարաչափ բաշխվեն, դրա համար այդ նյութական բարիկների պակասությունը, քչությունը բացատրում անանը, որ պետք է արդեն մեծ քանակը բաժանվել ազգերի ազգերի։ Պարոն Սողոմոնյան, կարևոր բաներ եք ասում, բայց արդյոք այսօր, հա, մեր այս օրակարգային խնդիրներում այս հարցերն են կարևոր, թե այսօրվա հետ կապված կա ավելի մտահոգիչ ինչ-որ բան, որ ունեք ասելիք։ Ասեմ, որ Նիկոլ Փաշինյանը այն մակետը ցույց տալով ասում է, սա Հայաստանի Հանրապետությունն է, ես այս այն կողմ Հայաստան չէ, ասես կոչված Ադրբեջանը Թուրքիա է, սա երկու քոչվող ցեղ է, Նիկոլ Փաշինյանը չի իմանում, որ սա բացատրեց առաջոր, սա ոչ թե ամբողջ Հայաստանի անունը պետք գրի այս փոքր 28,000 քառակուսի կիլոմետր, այլ սա պետք գրի 28,400 քառակուսի կիլոմետր արևելյան, իրականում սա արևելյան Հայաստանն է, պարսկա Հայաստանն է, որը ռուսական բանակը Պարսկաստանից ազատագրել է, դու ոնց ես այս փոքր 28,000 քառակուսի կիլոմետր արևելյան էլի պատմական, բայց 28,000 քառակուսի պատմական Հայաստանը դու անվանում ամբողջ Հայաստանի անունով, ես դու չեն ջոկում, անգրագետ ես, կաշարակես, դու դրամա կաշարակես տանում, ինչու ոտ է դու սահմանդրություն ունես արևելյան Հայաստանի Հանրապետությունը, որ սահմանդրություն մեջ կրացա, օրենքի արջը բոլորը հավասար են, ես բնակչությունը, որ ձեզ պատգամավորը ընտրել, ես ԿՊԱ-ականներին, չէ որ նաք ձեզ աշխատանքով աշխատավածով ապահովել են, ձեր անվտանգությունը ապահովել են, ղեկավարը յուրաքանչյուր ասպես կոչված ներկայությամբ 10-15% պետության աշխարհում չկա այլ 10%, միակ երկրագնդի միակ իրավաբանը Ստալինին նա եղել, իրասխաններով և ճշմարտությունով, որ ամբողջ պետությունը սովետականություն 100% պետական համակարգ է, պետական, իսկ հիմա Հայաստանում, Ամերիկայում, Ռուսաստանում և այլ Ֆրանսիայում պետական տոկոսը, 10-15% ակազմ, որտեղ վրիվ տվածան մասնավորը, ու մասնավորը իրավում չունի յուրաքանչյուր պետության պետական համակարգում ղեկավարի ձայն տա, ոչ նա պետություն չէ, նա մասնավորը, մասնավոր ոչ կարա պետական համակարգի ղեկավարի ձայն տա, այս է իրականությունը, ոչ թե այ անգրագետ Նիկոլ, դու, որ ոչխարի ուղեղ չունես, ոչխարի ուղեղ,
դու ո՞նց ես ուզում ես հայ ժողովրդի որ պարտավորը ու կլինի ամբողջ երկրի համար առաջի գիտնագիտ ազգը կլինի հենց որ դու սատ ես դու եթե դու գոնե մի քիչ թասի աջալապատություն իգնացիություն ունես դուր դուրս արի թե չէ քեզ գնդակահարելու են քոյս ոստիկաններ քեզ քոյս քննիչները քեզ գնդակահարելու են որպես դավաճան որպես անգրագետ որպես կոմի մեջ գնո անգիտագիտ ոչ խար իսկ քո ճշմարտությունը դու հանդիսանում ես ամբողջ խորթայի նյուսան արևելյան քաղաք թազար արևելյան հայաստանի վարչակերտա վարչապետը այդ ես բայց դու քո այդ պետությունը պետական համակարգը չէ որ պետությունը դա մարդկության հասարակության զարգացման վերջին փուլը այդ ամնա իսկ պետությունը դա մարդկանց համախմբվածության միասնության եւ համերաշխությունն է որը կոչվում է արդարություն իսկ արդարությունը իրականությունն է դու այդ պետությունը միազնա որ դու իրավունք չունես քո ուղղի բացակայության դու ոչխարի ուղ ունես քո ուղղի բացակայության դու ասում ես ես պետք է ասեմ ասի չէ դու ես է դու հլա ոչխար ես դու հլա մարդ դարձի երկու օտանի ոչխար ես դու այդ ուղղը չունես որ կա ես հայ ազգի որ պետք է ասում ես ազգը պետք է ասի չէ ամոջ երկրագիտի ասի չէ որպես ամենախելացի ազգը եւ քվերականը քո հերանալու չետո քվերականը ամոջ պատմական իրական Հայաստանը այդ ես խոսք եմ տալի Եթե գտնվի մի հատ հայ քննիչ իրավաբան որը անգիտակից չէ, անգրագետ չէ, կաշառակեր չէ, ես դիմում եմ քնչական բաժին, եթե կա այդպեսի հայ ենասել, հայ գրագետ, աշկերեպաս կոմի մեջ չի գտնում, հայ գլխավոր դատախազությունում, եթե կա հաճելյա ու կին լինի, որտեղ դրամատիկ են չէ, որտեղ ընտանիքի, հայելիքի, օջախը պահո կիննա, ոչ թե տղամարդը, տղամարդը համարը գլխավոր դատախազը կին է։ Գիտեմ, բայց նա ու անունը ճուն է, երբ անգամ դիմն է գրել, դիմումը չի պատասխանել, որտեղ ես իրան վիրավորել եմ, ճիշտ վիրավորել եմ, որտեղ ինքը, եթե գլխավոր դատախազը, պետք է Նիկոլի որպես անգրագետ, որպես դավաճան, որպես անգիտակից, Նիկոլին պետք է նեղադրանք հարուց է հանել, բայց եթե ինքը չի հանում, որ ինքն էլ անում անգրագետ, անգիտակից, դավաճանը։ Նույնն է քնչական բաժանում, նույնն է ոստիկանությունը չի համար ստեղծած, հանցագործությունը կարգականով պաշտպանելու համար, ճիշտ է, բայց ինչի՞ դավաճանին չի բռնում, հանցագործին չի բռնում, իսկ ինչու՞ ասում են մեղուն, գիտեք, եթե մեղուն ցուցում է մեղվանտանիկը մեղր սարքելը, արդեն նա բորերի ոչնչացումը բորերը, Նիկոլի նման անգիտակից անուղը մեղր ուտողներ են, պետության հաշվին ուտողներ են, դրա մեղուները, մեղր սարքելու ժանակ, Եթե հազարավոր ասենք 2000 ամեն մեղվանտանիքում բորերի ոչնչացվում են թողնում են 4-5 հատ բոր որպեսզի մայր մեղուն օդը նայեց խաչասերվի ձվադրի իսկ դեռ ասեմ որ որոշ մեղվաբույժներ են իմանան որ մեղը թեթակում մայր մեղուն մի տեսակ ձվադրում մի տեսակ ձու որտեղից ստացվում 3 տեսակ բոր աշխատավոր մեղու եւ մայր մեղու այլ երրորդը սկսած աշխատավոր մեղուները կորմ, որ կերակրում են այդ երեք տվեր նույն ձվերի, կորմի փոփոխությունից ստեղծում է բոր, աշխատավոր մեղու և մայր մեղու, կորմի փոփոխությունից, երրորդից սկսած կորմը փոփոխում է, տարբեր կորմ են տալ, այդ կորմերի փոփոխությունից երեք տեսակ մեղու առաջան, բոր, աշխատավոր մեղու, մայր մեղու, մարդիկ որոշ մեղավորներ իմանան։ Շնորհակալություն զրույցի համար, ձեզ ինչպես ճիշտ ներկայացնենք, քանի որ շատ քիչ շփվեցինք եւ չիմացանք։ Ես կաշատեմ էլի հնարավորին չափ, կաշատեմ էլի կգամ միասին կխոսենք մեր ազգը փրկելու համար, ասում մեր ազգը փրկելու համար մենակ միակ արդարություն, իսկ արդարությունը դա իրականությունն է, իսկ որն է իրականություն, այ հիմա որ գործում է, այս իրականությունը ասում է ոսկեբարը մերը չի, տավուշի շրջաները, այ Ադրբեջան բարը, որտեղից եկան, դու ասում ես Արցախը Հայաստան է, Ղարաբաղը Ադրբեջանը, նույնները ասում ես Տավուշի գյուղերը Ադրբեջանը, Սյունիքը Ադրբեջանը, Երևան Ադրբեջանը, այ դու ճիշտ պատասխանը, ճիշտ չի պատասխանը համարատպես, ես էլ եմ տվել Ալիևները առաջ, որ դու խմած բան ես, կոլովն, ծարած, դու խմած ծարած ես, մագնան Ալիևը բարնի չի ես գնում, Ալիևը քո իսկ բեանում ասաց, Սև լիճը, դու քո դեանով ես ասել, որ սև լիճը, ձյունը, նա մերը չէ, դրա համար պետք է ադրբեջանցիների հետ կռվենք, թող վերցնեն,
Այսինքն քո ասելով էր ասում, եթե մարդը աշխատանքից գալիս է, Արցախը մեր է չի, Ադրբեջանին նա, Տաուշը, այդ չոր գյուղերը մեր է չի, Տիգրանաշենը մեր չի, այսինքն դու որ գնում ես գործի, ստացվա որ դու գնում ես գործի, տոնը արդեն քունը չի, հարևանին նա, Դիլիջանի են անտարի պավարողներով, Հավատիս միջև, Սեմյոնովկա գյուղ, ընդեղ գյուղ չկա, այդ տարածքը Ադրբեջանին նա, մեր գերեզմաններում ապրող չկա, գերեզմանոցները Ադրբեջանին նա, այս ուշամորդի, դու ինչքան ես խոս անգրագետ ոչխար, որ այդպիսի արտահայտություններ ես անում, որտեղ մարդ չի ապրում, մերը չի Թուրքին նա, գյուղից գյուղ, քաղաքից քաղաք, ճանապարհներին որ գյուղ չկա, այդ էլ այնտեղ մարդ չի ապրում, Ադրբեջանին նա, այս ուշամորդի, ես կարաս պատասխանես, պատասխանատության ենթարկ, եթե ի վիճակի ես, քեզ ուղղ չունես, որ քննի չէ, որ դատավազը, քեզ նման բանին ինձ ձերբակալ, որտեղ դուք ի վիճակի չէ ինձ հետ ուղեղով խոսել, դուք ուղեղ չունեք, ստեղ մենակ ուղեղ ունես, որ ես եմ, որ դուք ուղեղ ունենայիս, ես վրա ես դիմեր եմ, դուք կպատասխանեք, ես դուք ուղեղ ունեմ, դուք ոչխարի կարգավիճակում եք, քնչականը, ազգային ապատանգությունը, ոստիկանությունը, դատավազությունը, փաստաբանները դեղել են մնացել, բացատրել որ սա դուք նույն հանրային սովետական միության քաղաքացիները եք, բայց հանրային սեփականությունը 10-ից 15% ակազմ, ավել չի, որտեղ պետական բան չկա, պետական մաս չէ, դվածամասն է, պետական մասը օրենքի գործադի դատական, որոնք 10-ից 15% ակազմ, ամբողջ գործադի իշխանությունը դվածամասն է, դեմ ասում եմ նոր կրկնեցի, պաշտպանության նախարարությունն, ներքին գործերի նախարարությունը, ազգային ապահովություն, որոշ դպրոցներ, որոշ բժշկական հիմնարկներ, մեկ էլ բանը, հավասարաններ, այսա, եթե 10-ից 15% են կազմ, դու ոնց ես ասում փոքր պետական 28000 քառակուսի լրիվ տալիս Հայաստանի Հանրապետություն, այ ոչնչություն, դու ասելով պետք է պարտավորես ամբողջ Հայաստանի, այսա գիտես այս խնձորը բերնը, որ ծույս տամ, կտրեմ ասել, այս երկու մասի, այս մեկը ես, այս սայալ արևելի Հայաստանը, ստեղ ես կտրեմ ենք Արցախը, ստեղ ես կտրեմ ենք Ջավախը, ստեղ ես կտրեմ ենք Ուրմիածնի շրջակայքը, այս փոքր մասը, արևելի Հայաստանի փոքր մասը, այս կիսախնձորի փոքր մասը, ով կարա ասի սա լրիվ խնձորը, որ քեզ տամ ասեմ, դու այս փոքր մասը, ասա մի խնձոր կերա, կասես մի խնձոր կերա, իհարկե չէ, ես կարամ նեղուսին, ես որ ձեզ բնակարանում ապում ասեց, ասեց բնակարան ունի իրեք սենյան, ես կարամ կամ քո բնակարանց ասեմ մի բնակարանը իմնա, մի սենյակ իմնա, կարամ հարցատում, այդ չէ դեմ ասում, քո իրեք սենյակաց բնակարանց, ես կարամ ասեմ մի սենյակ իմնա, դեմարկացիա, դելիմիտացիա, եթե անեք, այդ դու ոնց է Ալիևը գալիս դոկումենտով Հայաստանի պատմական բնատարածքով ապրում, պատմական բնատարածքը այնա, եթե բացատրեմ, որ Ստալինի ազգային հարցերում բացատրում է, ինչ է ազգը, ազգը դա պատմական չորս ընդհանրությունների միասնություն է, առաջին լեզվի պատմական ընդհանրություն, տարածքի պատմական ընդհանրություն, տտեսության պատմական ընդհանրություն, չորս կուլտուրայի պատմական ընդհանրություն, ֆիզիկական կերպարի մեջ Յոսիֆ Վեսարիոնով Ստալին ազգային հարցեր, ու ինքն դա բացատրում է, եթե այս չորս պատմական ընդհանրությունից որևէ մեկը բացակայում է, ասինքն նա ազգը չէ, ավելի փոքր ընդհանրություն է, ցեղ է, հիմա ես պատմական Ստալինի պատմական ընդհանրությանը, տարածքի պատմական ընդհանրությանը ավելացել եմ, որ տարածքը նա համար չէ, որտեղ դու ապրում ես, Ռուսաստանի տարածքում ապրում է 3 միլիոնից ավել, նա հայերի տարածքը չէ, նա հայերի ժամանակավոր պետությունն է, որտեղ ապրում են, պետություն, նա հայերի հայրենիքը չէ, կարող է ինչ-որ մի քանի երկու հայ երկրորդը հայերին ապրում, իրենց հայերը ընդեղ թաղված են, էլի ժամանակավոր իրենց հայրենիքն է, այդ ով իրանի քանի սերունդ անտեղ թաղված է, բայց պատմական բնատարածքը հայերի ամբողջ հայ ազգի պատմական բնատարածքը հանդիսանում է արևմտյան, արևելյան Հայաստանը, Արցախը, Ուտիքը, Ջավախը, Պարսկա, ստանում գտնող էթերը, իսկ լեզվի պատմական ընդհանրությանը ավելացրել եմ, որ, ասինքն տարածքի պատմական ընդհանրությանը Ստալին ավելացրել է, ոչ թե տարածքն ամա որ դու ընդեղ ապրում ես, այլ չէ, այդ տարածքը որտեղ այդ ազգը ստեղծվել, ձևավորվել է որպես ազգ, ստեղծվել, ձևավորվել որպես ազգ, ոչ թե ընդեղ ապրում, այլ ստեղծվել, ձևավորվել որպես ազգ, այդ Ստալինի տարածքի պատմական ընդհանրությանը այդ ավելացրել, մեկ է, լեզվի պատմական ընդհանրությանը ավելացրել, որ լեզվի հետ միասին ազգը պարտավոր է ունենալ, իրեն սեփական այգու բերնը, այդ ազգը, որ չունի սեփական այգու բերն, նա ազգը չի, նա ցեղ է, դու քո պատմությունը, դարերի ընթացքում քո ապրած ազգի ցեղ է պատմությունը, եթե քեզ սեփական այգու բերն չունես,
գնալու ես ուրիշի ժողերի արդես, ուրիշի տանը ապրես, ուրիշի այդ բյանը օգտագործես, բա դու ես, եթե ուրեմ դու ուղղը չունես, ոպքոս է, բակա այդ բյանը չես կարողանամ, ստեղծես, ուրեմ դու պտի ուրիշի իր ենթարգես, ով ազգա, ու իրա սեպական պատմական վնատացքով ապրումա, իրա պատմական այդ բյանը, սեպական այդ բյանը ունի, դու դրա պտի ենթարգես, եթե դու էդ ես, ոնց որ մանկամուսները երեխան գա համարսան ավարտած, ուսանող են ասի դու պտի ենթարգես, դեզ մա չի լինում. Պարոն Սողոյան, քանի որ մեր ժամանակն ավարտվում է, ձեզ ինչպես ճիշտ ներկայացնենք անուն ազգանուն։ Սողոմոնյան, Կարեն Արցախից Նիկոլ Փաշինյանի բլոկադա ենթարկված, Արցախի Լեռնային Արցախի Հանրապետություն, ոչ թե Արցախի Հանրապետություն, այլ Լեռնային Արցախի Հանրապետությունից, որովհետև գոյություն ունի նաև Դաշտային Հանրապետություն, Դաշտային Արցախ։ Հիմա նույնը ստեղա այսպես արեպտեն Հայաստան գոյությունի, Կիլիգիա գոյությունի, այնպես է գոյությունի 28,000, դու Սովետականությունից 31,000 քառակուսի կիլոմետր արևելյան Հայաստանն ես, դու ոնց ես 28,000 քառակուսի կիլոմետրը դնում ամբողջ Հայաստանի անունը, դեզ բան չի լինում, ուրեմն դու անգրագետ ես, դու կաշառակեր ես, դու անգիտակից ես, վիժվածք ես մի խոսքով, եւ քո ուղեղը սկսի որպես մարդ մտածի, որ դու ով ես, քո պատմական բնատարածքը որն է, քո այդ դու բենը ովա, դու ով ես, այն ժամանակ դու իրավունք ունես, եթե դու հայ չես, դու քո ազգին դավաճանում ես, ծախում ես, ուրեմն դու իրավունք ունես, աթորը զբաղեցնես, որ դու իմ մասին պետք է մտածես, իր ուժերի չես իմ մասին մտածել, ես իրավունք ունեմ գամ քեզ ամեն ինչ ասել, ոչ առաջին դու ես ինձ վիրավորել, ոչ թե ես եմ քեզ վիրավորում, առաջին դու ինքդ ես անգրագետ անուղը կողմի մեջ գտնելով, դու ուզում ես ամբողջ ազգի ճակատագիրը որոշես, դու ինչ, ով ես դու։ Շնորհակալ եմ։